Պարոն Սիմոնյան, Բելառուսից Պարոն Սիմոնյան, Բելառուսի արտգործնախարարությունը անդրադարձել է ձեր հայտարարությանը, այն որ դուք հարցազրույցում նշել էիք, թե մենք այնպիսի երկիր չենք, որ Բելառուսի նման կառավարվենք, ասում են, որ դա նախընտրական պոպուլիզմ է, իրականությունից կտրված են Հայաստանի իշխանությունները, ինչպես եք մեկնաբանում։ Չեմ մեկնաբանում։ Բելառուսը Բելառուս է, Հայաստանը Հայաստան է։ Դուք կապրեիք Բելառուսում, Բելառուսը կապրի Հայաստանում, ամեն մեկը իր երկիրն ունի, ես իմ երկրի պատասխանատուն եմ։ Ոչ մի ավելացնելու բան չունեմ։ Չէ՞ք կարծում, որ դա միջհարաբերությունները, հա, երկու երկրները կարող է ավելի վատացնել, հաշվի առնելով թեմա ինչ փուլում են հայ-բելառուսական հարաբերությունները։ Ես կարծում եմ Հայաստանի նկատմամբ, ՕԴԿԲ-ում գործընկերոջ նկատմամբ, Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունքն է վատացնում հարաբերությունները, Ադրբեջանի հետ 44-օրյա պատերազմ նախապատրաստելն է վատացնում հարաբերությունները եւ էլի ու շատ տարբեր բաներ են վատացնում հարաբերությունները եւ քաղաքական կուրսը դա ամեն պետության ընտրության հարց է։ Հայաստանի Հանրապետության համար մարդու իրավունքները, ազատությունները կարևորագույն արժեքներ են եւ ես կարծում եմ, որ ամեն պետություն իր օրինակն է ընտրում։ Մենք ընտրել ենք Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհը, իրանք մի քիչ այլ ճանապարհ են ընտրում։ Ինչ ճանապարհ։ Ոչ այնպիսի, ինչպիսին Հայաստանն է ընտրում։ Ինչպես է պատահել, դուք դիվանագիտորեն չեք ձևակերպում ձեր ասելիքը, այլ շատ ավելի սուր, դա դրաբաժանմամբ է եղել, թե դուք եք այդպես։ Ես կարծում եմ, այս տարիների ընթացքում ակնհայտ է, որ դա իմ բնավորության, իմ խառնվածքի մի մաս է եւ բացի այդ էլ ես պարլամենտական գործիչ եմ եւ ավելի ազատ եմ, քան մեր որևիցե կոնկրետ գերատեսչության պատասխանատվության ոլորտ ներկայացնող մարդիկ եւ պարլամենտականները շատ ավելի ազատ են իր խոսքի, իրենց մտքերի մասով, կարծում նորություն չկա այստեղ։ Սիմոնյան, այսինքն Բելառուսի օրինակով խոսելը, դե ուզում եմ հասկանամ բողոքի նոտան, որ հղել են, դուք տեղյակ եք։ Ես ձեր մոտ կարդացի, ես ձեր մոտ կարդացի, որ տեղեկություն չկա, ես տեղեկություն չունեմ։ Ձեր լուրը ձեր մոտ եմ իմացել, որ տես բան է։ Բայց տեղյակ չեք ձեր հայտարարության։ Արդեն ասացի, Շողիկ ջան, արդեն ասացի, արդեն ասացի։ Իսկ ձեր հայտարարության մասով, որ Բելառուսի օրինակով էիք ասում, չեք Ինչ էինք խոսում։ Ինչ եմ ափսոսում, ուզում հասկանամ։ Հայաստանը ծայրագավառ չի լինելու, Հայաստանը կախվածության մեջ քաղաքական չի լինելու, Հայաստանը իր ինքնիշխանության մակարդակը քաղաքական եւ մնացած բոլոր առումներով բարձրացնելու է եւ Բելառուսի կառավարման օրինակը իմ երկրի համար, իմ համար անընդունելի է։ Հայաստանը ազատ երկիր է, իր ազատ մեդիաներով, մարդու իրավունքներով եւ օրենքի գերակայությամբ։